Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում քաղաքական խաչմերուկի հերթական հաղորդումն է, ստուդիայում ես, Կարեն Գալստյան, վաղուց իրար չէինք հանդիպել, տեղյակ եք, որ մեր հեռուստաընկերությունը խիստ վերջի ժամանակներում զբաղված էր Ախալցխայի համար կազմակերպվող տելեթոնով, մեր ամբողջ ռեսուրսները դրել էինք դրա վրա, դրա մասին մենք ձեզ շուտով, այսօր ես դրա մասին առանձին կխոսեմ իհարկե, այսօր կուզենայի համարոտ անդրադառնալ մի քանի թեմաների, որոնք ես ձեզ խոստանում եմ մեր հետագա հաղորդումներում ավելի մանրամասն կբացվեն, ամեն թեմային մենք կնվիրենք հաղորդում, կունենանք հյուրեր Հայաստանից, փորձագետներ, ներկայացիչներ, ամեն մեկը ավելի մասնագիտաբար կխոսի ուրեմն իրեն վերաբերող թեմայի շուրջ։ Խոսենք Հայաստանի ներքաղաքական իրավիճակից, ինչպես տեսնում եք, իրադարձությունները կայծակնային են զարգանում, չափից դուրս կարելի ասել բուրըն, և ներքաղաքական, և Հայաստանի շուրջ, և ամբողջ տարածաշրջանը երում է, նման է այն վարոդի տակառի։ Եթե ես չեմ, որ պիտի ձեզ ասեմ, հատկապես Հայաստանում գտնվողներին, դուք ավելի օպերատիվ ինֆորմացիա ունեք, ամեն վարկյան, ինչպես Նիկոլ Փաշինյանն է սիրում ասել, իրավիճակ է փոխվում, իմացանք, որ Ռոբերտ Քոչարյանին դատարանը կալանավորելու որոշում կայացրեց, Ռոբերտ Քոչյանը տեղափոխվեց մեկուսարան, մի գուցե սա կարելի էր դիտարկել որպես քրեական ինչ-որ մի պատմություն, եթե խոսքը չվերաբերեր Ռոբերտ Քոչարյանին ու հենց իր անձին և իր շուրջ ծավալվող այդ ամբողջ իրադարձություններին, հեղափոխությունը ծանր հարված հասցրեց Ղարաբաղյան կլանին, զրկեց նրան իշխանությունից և բնականաբար նրանք տիրապետելով ահռելի ռեսուրսների, ունենալով ահավոր մեղքի բեր, խոսքը վերաբերում է և տնտեսության քայքայմանը և պետության որպես պետական բոլոր ինստիտուտների վերացմանը և այդքան սպանություններին, ի վերջո մարտի 1-ը, հոկտեմբերի 27, ապրիլյան պատերազ, որի ժամանակ մենք բավական մեծ թվով զոհեր տվեցինք և բացի զոհերը նաև հող կորցրեցինք, ի վերջո այդ ամեն ինչի համար պատասխան տալու ժամանակը մի օր գալու էր ու հիմա եկել է ու բնականաբար այս ամբողջ իրադարձությունները այդ տրագիկոմեդիան, որ կազմակերպել են Քոչյանի կողմնակիցները, շատ կոնկրետ ու հիմնավորված պատճառ ունեն ամեն կերպ իրենց փրկել պատասխանատվությունից և ոչ միայն պատասխանատվությունից, այլև հնարավորություն տալ նրանց օգտվել այն բարիքներից, որոնք իրենք թալանելով ստեղծել են իրենց համար։ Ինչ ասեմ, ամեն դեպքում գործը գնում է իր տրամաբանությամբ առաջ, բայց հակահեղափոխության վտանգը կա, բազմատիվ մարդիկ դեռ դրսում են, մենք հասկանում ենք, որ զու դատական սիստեմով առաջ գնալը բավականին բարդ է, այն էլ ունենալով արդարադատության այնպիսի համակարգ, ինչ-որ Հայաստանում է, երբ որ մի դատավոր կալանելու որոշում է տալիս, մյուս դատավոր ազատելու որոշում է տալիս, դրանք համարյա բոլորը նշանակվել են Քոչյանի, Սերժ Սարգսյանի օրոք, զանազան պարտավորվածություններով կապված են այդ ռեժիմի հետ, և Հայաստանի կառավարությունը հիմա փորձում է նախաձեռնել այդ վետինգի համակարգը, անցում են արդարադատության, ու առայժմ ինչքան հասկացանք, դրանք քննարկման փուլում են, հույս ունենանք, որ դրանք շուտ, ինչքան հնարավոր է շուտ կիրագործվեն, որտև դատական համակարգը դա ահռելի իշխանության միջուղ է, որը կարող է պարալիզել, անգամ կործանել այս մեր պետությունը, ու այդ հեղափոխության արդյունքները զրոյի հասցնել։ Մենք տեսնում ենք սահմանադրական դատարանում ինչ է կատարվում և այդ ամեն ինչի մեջ նաև տեսնում ենք, ուրեմն այսպես ասած, վերին պապայի Ռուսաստանի ձեռքը, Ռուսաստանի դեսպանը իրեն թույլ է տալիս գնալ հանդիպել Քոչյանի հետ, հետո արտգործնախարարություն հրավիրվելուց ու որոշակի նկատողություն ստանալուց հետո միևնույնը հանդիպում է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի հետ, այդ ամենչից լավ հոտ չի գալիս։ Ես վստահ եմ, որ եթե մենք հասկանում ենք, Հայաստանի իշխանությունները բնականաբար շատ ավելի լավ են մեզանց հասկանում, ժողովրդնել միասին, և հույս ունենք, որ արագ միջոցներ կձեռնարկվեն այդ ամենչը կանխելու համար։ Ի վերջո, դատական համակարգը միայն
այս քրեական խնդիրների խոչընդոտ չի, այս քրեական հարցերի լուծման խոչընդոտ չի։ Պետք է հաշվի առնել, որ Հայաստանի տնտեսության զարգացման համար անընդհատ բոլորը կրկնում են, որ պետք են ներդրումներ, պետք են ներդրումներ։ Այդ ներդրումները կարող են լինել, երբ որ դատական համակարգը գործի ազատ, անկախ եւ ապահովի մարդկանց սեփականության իրավունքը շահերը։ Նման բանի կասկած դեռ կա, որ ապահովված չէ եւ մարդիկ էլ վատ փորձ ունեն այս վերջին 20 տարում, ինչ փորձանք ասես, գլուխները չեկավ, այնպես որ սպասում են, տեսնեն, երբ այդ համակարգը կկայանա, որպեսզի իրենք հանգիստ կարողանան ներդրումներ անել։ Որ Հայաստանում ներդրում անելը հաստատ ձեռնտու է, մի քանի տարբեր պատճառներով կարելի է հիմնավորել։ Նախ ազատ շուկա, երկրորդը բարձր ինտելեկտով մարդիկ, բարձր կրթական ցենզով մարդիկ, աշխատուժը էժան է, շատերը աշխատանք չունեն եւ ստիպված, ցավոք սրտի, բայց համաձայնում են էժան ցածր աշխատավարձով աշխատել, բայց այդ ամեն ինչը վերջնական արդյունքում կարող է բերել այդ ստեղծող արտադրանքի ապրանքների ինքնարժեքի ցածր գնի եւ դառնալ մրցունակ ու իր հերթին խթանել նաեւ ընդհանուր բնակության հարստացումը։ Պարզապես այս դատական համակարգի խնդիրը պիտի անպայման լուծվի։ Ես չեմ ուզում ամեն կոնկրետ խնդրի մեջ շատ խորանալ, ասում եմ, մենք դրան ամեն մի թեմային առանձին հաղորդում, միգուցե մի քանի հաղորդում կնվիրենք, հրավիրենք էքսպերտների, բայց մեր մտահոգությունը ուզում ենք անպայման հայտնել այդ հարցի շուրջ։ Ի վերջո Հայաստանը երկրագնդի քարտեզի վրա առանձին ինչ-որ գոյություն ունեցող մի պետություն չի, նա շրջապատված է հարևաններով, որոնցից երկուսը բացահայտ թշնամական վերաբերմունք ունեն, մյուս երկուսն էլ, որոնց հետ մենք ունենք, կարելի ասել, բավականին լավ հարաբերություններ, իրենք պրոբլեմներ ունեն։ Իրանը պրոբլեմներ ունի Միացյալ Նահանգների հետ, գիտեք ինչքան է սրվել իրավիճակը, անցած շաբաթ այն պատերազմի դռանն էին, Փառք Աստծո, որ ոնցորթե դրան չհասավ, հույս ունենք, որ բանակցությունների միջոցով, ինչ որ խնդիրներ լուծելու միջոցով այդ վտանգը կհեռանա։ Մենք ցավում ենք եւ մեր դաշնակից Իրանի համար, իհարկե, եւ նաեւ առաջին հերթին մեր ազգային շահերի համար, որովհետեւ դա մեր ճանապարհն է դեպի Պարսից ծոց, դեպի արաբական երկրներ, մերձավոր արևելք։ Պլյուս մեր կայուն սահմանի կտորն է։ Վրաստանում վերջի օրերին իրադարձությունները, ինչպես տեսնում եք, նույնպես կայծակնային արագությամբ են զարգանում եւ Ռուսաստանի սադրանքը ակնհայտ է այստեղ։ Տպավորությունը այնպիսին է, որ Ռուսաստանը մի հարվածով ուզում է երկու նապաստակ որսալ, նախ Վրաստանում իրավիճակի անկայունություն գնաց, չնայած ի պատիվ Վրաստանի ժողովրդի պետք է ասել, որ նրանք շատ կտրուկ կանգնեցին իրենց ինքնիշխանության, ուրեմն պահպանման համար։ Բայց արդյունքում ինչ է ստացվում, արգելվեցին թռիչքները Թբիլիսի, չի բացառում, որ վաղը մյուս օրը ճանապարհները սահմանային փակվեն ու Հայաստանը նորից հայտնվի բլոկադային մեջ։ Էլ չեմ ասում, որ եթե Աստված ճանի, ճանապարհները փակվեն ու Հայաստանը տնտեսական խնդիրներ ունենա, մյուս կողմից ես անձամբ, դա իմ կարծիքն է իհարկե, չեմ խորշում մտածել, որ միգուցե հետո էլ Ադրբեջանի նորից կսիտան Հայաստանի վրա, ոնց որ դա եղավ ապրիլին, ոնց որ դա եղել է 90-ականների սկզբներին, երբ որ ռուսական բանակը բացահայտ կռվում էր Հայաստանի դեմ։ Այս դեպքում էլ ոչ բացահայտ, բայց իրենց սպառազինությամբ, իրենց շահերի ուրեմն պաշտպանության համար, որտեղ Հայաստանը ինչքան էլ ցուցադրական փորձում է լավ հարաբերություններ պահպանել Ռուսաստանի հետ, ամեն դեպքում Հայաստանում գնացող պրոցեսները ուղղակի վտանգ են իրենք ընկալում։ Ռուսները չեն Ռուսաստան չի պատկերացնում դեմոկրատական կարգեր։ Եթե դեմոկրատական կարգեր լինեն Ռուսաստանում, չգիտես ով կլինի նախագահ, չգիտես ինչ իրավիճակ կլինի։ Դա իրենց բացարձակ ձեռք չի տալիս, իրենք այն ընդդիմության ընդվզման ցանկացած փորձարյա մեջ խեղտում են ու ունենալ այդպիսի գործընկեր իրենց համար խնդրահարույց է։ Էլ չեմ ասում, որ 20 տարի այդ Ղարաբաղյան կլանը լինելով իրենց գործակալները ամեն ինչ արել են, որպեսզի իրենք իրենց ոտատեղը Հայաստանում պինդ ունենան։ Բոլոր ստրատեգիական ձեռնարկությունները հանձնվել են իրենց, ռազմաբազան ունեն,
Ղարաբաղի վրա ահռելի ազդեցություն ունեն, կարող մեր միջոցով մանիպուլյացիաներին դիմում Ադրբեջանի Թուրքիայի հետ իրենց խնդիրների լուծման համար հիմա Հայաստանը փորձում է հնարավորին չափ անկախ քաղաքականություն վարել, իսկ դա նշանակում է, որ իրենց հնարավորություններն են պակասում։ Իհարկե, եթե Ռուսաստանը լիներ նորմալ պետություն, դեմոկրատական ու նորմալ գործընկեր, նա միայն կշահեր այս հարաբերություններից, բայց ունենք այն, ինչ որ ունենք, ու սա եւս մեր ազգային անվտանգությանը սպառնացող շատ մեծ սպառնալիք է։ Այն դատարկ խոսքերը հեռուստացույցով, որ երբեմն զանազան մարդիկ ելույթ են ունենում, թե հայ-ռուսական եղբայրություն դարավոր էս կողմ են կողմ, խոսքը ժողովրդի մասին չի։ Ժողովուրդները ընդհանուր առմամբ գոնե Ռուսաստանում հաստատ ոչ մի բան չեն որոշում, այնտեղ ցարական իշխանություն է, իսկ այդ իշխանության շահերը մենք այս վերջի ժամանակներում հստակ տեսնում ենք, որ բացահայտ պրոթուրքական են։ Բացահայտ սկսած այդ SS-400 համակարգերը Թուրքիային վաճառելու խնդրից, որը տարածյորեն մյուս ամիս, եթե հավատանք ուրեմն հրապարակվող լուրերին, այդ կիրագործվեն, Ադրբեջանին առելի սպառազինությունների ուրեմն վաճառք, որը ոչ միայն ինչպես իրենք են ներկасնում բիզնես, այլև ուրեմն ազդեցության լծակ շրջակա երկրների վրա։ Ի վերջո այդ տարածաշրջանում ինչքան էլ ով ինչ խոսա, միակ ամենամարտունակ բանակը հայկական բանակն է։ Եվ դա լուրջ ֆակտոր է տարածաշրջանում, եւ պիտի փորձել, դա փորձում են իրենք, եթե չասեմ մեկուսացնել, բայց գոնե բալանսավորել, որպիսի պետության վրա կարողանան իրենց ազդեցություն, նախկին ունեցած ազդեցությունը ինչ որ կեր պահպանել։ Մենք դա չպիտի թույլ տանք, դա մեր շահերից չի բխում։ Մեր քաղաքականությունը պիտի լինի հավասարակշռված, բոլորի հետ էլ լավ հարաբերություններ պիտի ունենանք, բայց մեր բոլոր հարաբերությունները պիտի կառուցվեն մեր պետական ազգային շահերի վրա։ Այնպես որ այս խառը իրավիճակում ես հիմա կուզենայի մի մասնավոր թեմայի անցնել, այսպես սահուն խոսեցի Վրաստանից։ Վրաստանում կա ահռելի հայ համայնք, դա մեր ջավախքն է, որը ովքեր հանդիսանալով Վրաստանի քաղաքացիներ ու իրենց պահվածքով հանդես գալով որպես Վրաստանի քաղաքացիներ, նաև Վրաստանի ներքին կայունության երաշխավորներից մեկն են։ Մենք շատ կուզենանք, որ այդ հարևան Վրաստանում իրավիճակը արագ ուրեմն կարգավորվի եւ պետական անկախություն, սուվերենություն իրական ջատագով ուժերը գան իշխանության կամ մնան իշխանության, մի քիչ բարդ է այնտեղ հասկանալ, թե ովքեր են իշխանության մեջ ու ինչ է իրենց ուզածը, բայց կուզենանք, որ այդպիսի իշխանություն լինի։ Մենք երկար ժամանակ զբաղվում էինք ջավախքի խնդիրներով եւ այս ամիս ամսվա սկզբին, ամսի 2-ին, ինչպես տեղյակ եք, հեռուստամարաթոն անցկացրեցին գումարներ հավաքելու համար, որպիսի ջավախքի ախալցխա քաղաքում կառուցենք մարզամշակութային կենտրոն։ Երբ որ մենք հիմնավորում էինք դա, ու այսօրվա դեպքերն էլ եկան հիմնավորելու, որ մենք իսկապես ճիշտ էինք, հայապահպանման խիստ խնդիր կա։ Ընդհանուր անկայուն իրավիճակը ստիպում է բնակիչներին լքել իրենց բնակության վայրերը։ Այդպես եղավ անցած 20 տարիներին Հայաստանում, երբ որ արտագաղթը մի աննորմալ չափի հասավ։ Հավատացեք, ես հիմա ապրում եմ Լոս Անջելեսում, ես ձեզ կարող եմ վկայել, որ հիմիկվա Սպյուռք ասացի մի ահռելի զանգվածը եկել է այս վերջի 10-20 տարում, ու դրանք Հայաստանի քաղաքացիներ են, լավ կյանքից ոչ մեկ չի փախնում, հավատացեք։ Ու այստեղ խնդիրը նույնիսկ փախնելու մասին էլ չի, շատերը ստիպված են եղել։ Հիմա այդ նույն վտանգը այնտեղ է սպառնում։ Դրա համար մենք ուզում ենք ինչ որ ձևերով աջակցելով մեր հայրենակիցներին կապել իրենց հողի հետ, երիտասարդությանը հնարավորություն տալ մարզվել, զբաղվել հայկական մշակույթով, պլյուս մենք ուզում ենք, որ դա ծառայի նաև այլ ազգերին այդտեղ բնակվող։ Մենք ուզում ենք, որ հայ-վրացական հարաբերությունները լավանան։ Այն արհեստական ռուսական ուրեմն ազդեցություն կար ջավախքում, ժամանակին ջավախքում ռուսական բանակի բազա կար,
ու դա որոշակի անհանգստություններ պատճառում վրացիներին ու արհեստական լարվածություններ առաջացել հայերի ու վրացիների մեջ, որը իր հետևանքները մինչև հիմա կրում է։ Մենք այդ խնդիրը պիտի մեջտեղից հանենք։ Մենք ինքները շահագրգռված ենք, որ Վրաստան պետությունը լինի կայուն, լինի ուժեղ ու այնտեղ հարգվեն ինչպես բոլոր մնացած քաղաքացիների, այնպես էլ հայ քաղաքացիների իրավունքներն ու շահերը։ Մենք էլ մեր կողմից փորձելու ենք ամենջով դրան դա ապահովել։ Դա ես շեշտել եմ, դա նաև ազգային անվտանգության խնդիր է Հայաստանի Հանրապետության համար, որտեղ դա Հայաստանի ելքն է դեպի Սևծով, դեպի Եվրոպա։ Առանց այն էլ ադրբեջանական ու թուրքական նվաճողական քաղաքականությունը Վրաստանում այն աշճանի է հասել, որ մնում են նրանք վերևից օղակով փակեն, ուրեմն շրջափակում ամբողջացնեն ու կա այդպիսի վտանգ, կհավատացեք, ովքեր որ Վրաստան հաճախ են գնում, այդ նույն Թբիլիսին էլ չեմ ասում, Բաթումի հետ Աջարիա, կտեսնեն թե ինչ մեծ ներկայություն ունեն թուրքերն ու ադրբեջանցիները այնտեղ։ Մի տհաճ բանի մասին միգուցե կուզենայի շեշտել, սկզբից լավ է, հետո տհաճ է։ Մեր հեռուստամ մարաթոնը շատ մեծ ոգևորություն առաջացրեց, ասեմ ձեզ, ամբողջ աշխարհով մեկ, ես նկատի ունեմ հայկական սփյուռքը, նաև հայրենիքը, հեռուստամարաթոնի սկզբնական մասը, քանի որ Երևանց էր հեռարձակվում, մենք ունեինք բազմաթիվ հյուրեր, այնքան հյուրեր, որոնց պատճառով մենք նույնիսկ մի ժամ ավելի ուշ միացրեցինք Լոս Անջելեսը, ջավախի մասին սկսեցին խոսել, ես շատ ուրախ եմ, որ ջավախա հայերը շատ մեծ ակտիվություն ցուցաբերեցին, եկան, ասեցին, շեշտեցին, հավատացեք, այստեղ գոնե Լոս Անջելեսում ու Սփյուռքում ընդհանրապես ջավախի մասին այդքան էլ շատ ինֆորմացիա չկա։ Արցախի մասին շատ լավ գիտեն, Հայաստանի մասին գիտեն, որտեղ անընդհատ խոսվում է, ջավախի խնդիրների մասին շատ քիչ է խոսվում։ Իհարկե կա մարդիկ, ովքեր գործ են անում, կա մարդիկ ինչ-որ բան են անում, մենք էլ ուզում ենք դա ավելացնել, ու այ տհաճը որտեղ է, այստեղ է։ Զարմանալիորեն, այս մեր տելեթոնին երկու կողմից է եղել բացասական արարած, առաջինը, որը բնական է այդպես էլ պիտի լիներ, դա ադրբեջանական մամուլներ եւ Ադրբեջանում եւ Վրաստանում, որը Վայնասում բարձացրեց, թե հայերը պատրաստում են մարզամշակութային կոմպլեքսի անվան տակ, չգիտեմ, ահաբեկիչների պատրաստման ճամբարներ սարքել, իհարկե տխմարություն է, դա տխմարություն բառից բունի մաստով, բայց երկրորդ բացասական արձագանքը եկավ հայ եղափոխական դաշնակցությունից, մի քիչ տարօրինակ էր, մի խանդի տեսարան, թե մենք այսքան գործ ենք արել, բայց ինչի՞ չեք ասում, բայց ինչի՞ էս կող։ Մենք երբևէ ոչ մեկի արածը չենք ուրացել, երբեք չենք փորձել չարախոսել, որև մեկի անունը չենք էլ տվել, հիմա եմ տալիս, եթե իրենց այդ տհաճ արձագանքը մամուլում չլիներ, դրա մասին ես երևի չէլ խոսի։ Մենք երբեք չենք փորձել ցույց տալ, թե մենք միակն ենք, միակ մտահոգն ենք ամենևին, ու մեր ազդեցությունն էլ այդքան մեծ չի, մենք ընդամենը փորձում ենք օգնել, ու միշտ ասել ենք, հիմա էլ եմ կրկնում, շատ ուրախ կլինենք, որ ավելի շատ կազմակերպություններ, ավելի շատ մարդիկ շահագրգռված լինեն, ջավախքի խնդիրներով կարողանան օգուտ տալ։ Այդպիսի վերաբերմունքը ոչ մի լավ բանի չի բերի։ Ցանկություն ունեք համագործակցելու, աշխատելու, խնդրեմ, մի եկեք, նստենք, քննարկենք, միգուցե ինչ-որ մի եզր գտնենք, այդտեղ խնդիր չեմ տեսնում, բայց այդպես բացասաբար վերաբերվել, էլ չեմ ասում, որ երբեմն, նաև դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ ներկայացնել այն, ինչը այդքան էլ իրականում այդպես չի, կատարված աշխատանքի վերաբերյալ, ես խորհուրդ չէի տա։ Մենք թշնամիներ ման չեն գալիս, մենք ոչ մեկի արածը բացարձակ, ուրեմն, նսեմ ասնելու խնդիր չունենք։ Այնպես որ ինձ թվում է, ինչպես մնացած բոլորն են ոգևորվել, ու մինչև հիմա դա շարունակվում է, ու այդ թեմային սկսել են արադառնալ, լավ կլներ դուք էլ այդ նույն բանը անեիք։ Ընդհանրապես խորհրդս ձեզ։ Իմիջիալոց ուզում եմ մեր սիրելի հեռուստադիտողներին, ուրեմն, տեղյակ պահել, մենք դրա մասին տելեթոնի ժամանակ ենք ասել, որ տելեթոնը շարունակական է, geopolitical.tv, կրկնում եմ, geopolitical.tv մեր կայքում հանգանակությունների, ուրեմն,
ռեժիմը գործում է, այսինքն մարդիկ կարող են հիմա էլ, եթե ցանկություն ունեն հանգանակություն կատարելու անել, ձեզ տեղյակ պահեմ, արդյունքները դեռևս գոհացուցիչ չեն, չի հավաքվել այն գումարը, որը բավարար է այդ շենքը հողը գնելու, շենքը կառուցելու և աշխատացնելու համար, այնպես որ մենք պիտի նորից աշխատենք ու աշխատում ենք այդ գումարը ավելացնել, որտեղ մենք նպատակ ենք դրել և դա պիտի անենք և մեր հայրենակիցներն էլ դրա կարիքը ունեն, այնպես որ խնդրում եմ հնարավորության դեպքում շարունակեք աջակցել, հարգելի հայրենակիցներ։ Մի ուրախալի լուր էլ ունեմ, ինձ թվում է բոլորիս համար, Զարե Սինանյանը մեր հարգված գործընկեր, մեր քաղաքապետներ, քաղաքային խորհրդի անդամը, մեր ընկերը, մեր գործընկերը նշանակվեց, ուրեմն բարձր պատվի արժանացավ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից, նշանակվեց Սփյուռքի գործերով հանձնակատար, գլխավոր հանձնակատար։ Մենք իրեն ջերմորեն շնորհավորել ենք մեր և Հայդուկ, և գեոպոլիտիկ ակում կազմակերպություններով, ես Սփյուռքի միասնության հարթակով այդ շնորհավորանքները մամուլում հրապարակվել են, ես իմ կողմից նորից միանում եմ այդ շնորհավորանքներին, արժանի մարդ է, կարողանու ամենակարևորը, որ ունի կարողություն աշխատելու բոլոր խմբերի հետ, չնայած իր երիտասարդ տարիքին շատ մեծ, այսպես ասած, դիվանագետին բնորոշ հատկանիշներ ունի, պլյուս հայրենասեր է, պլյուս աշխատանքի մեծ փորձ ունի, ես վստահ եմ, որ ինքը կհաջողի այդ աշխատանքում, կանաչ ճանապարհ իրեն, և հույս ունեմ, որ մենք էլ որպես ամերիկյան կազմակերպություններ մեր կողմից բոլոր ջանքերը կներդնենք և այդ ընդհանուր գործը խելքի բերելու և իրեն աջակցելու այդ հարցում մեծագույն հաճույքով, սպասում ենք համագործակցությանը, Փառք Աստծո, ինչպես տեղյակ եք, վերջի ժամանակներս մեր մոտ հյուպատոսն էլ Արմեն Բայբուրցյանը նշանակվեց, հմուտ դիվանագետ, շատ լավ մարդ, մարդ, որը կարողություն ունի նույնպես բոլորի հետ խոսել, հասկանալ, լեզու գտնել, դա շատ մեծ բան է, երկար տարիներ այս համայնքում այդ բանը չէր եղել, մենք ունեինք հյուպատոս, թե չունեինք, ոչ մեկս չգիտեինք, հյուպատոսանը գործում էր համայնքի պարակման համար, իսկ հիմա պարբերաբար միջոցառումներ են լինում, գրագետ մարդու խոսք ես լսում, պետության շահերը ներկայացնող պետական այրի խոսք ես լսում, ու բնականաբար դա շահագրգռում է շատ շատերին, այս վերջերս էստեղ սկսել են միջոցառումները ավելանալ, արդեն դառնալ գործնական, ուղված դեպի հայրենիք, հատկապես մի քանիսին ես էլ եմ մասնակցել, հատկապես ասենք բարձր տեխնոլոգիաների բնագավառում Հայաստանի կազմակերպությունների հետ համագործակցության, իրենց են հրավիրում այստեղ, շուտով նորից համաժողով է լինելու, ես վստահ եմ, որ դա իր դրական ազդեցությունը կունենա և քաղաքական դաշտի, և հասարակական տրամադրությունների, և որ ամենակարևորն է գործարար դաշտի տնտեսական Հայաստանի տնտեսական վիճակի վրա։ Հարգելի հեռուստադիտողներ, համառոտ, ինչքան որ ստացվեց համառոտ այսօր այսքանը, ես ձեզ խոստանում եմ այս բոլոր թեմաները ու նաև նրանց զարգացումները ձեզ պարբերաբար ներկայացնել ստուդիա հրավիրելով մեր շատ հարգարժան գործընկերների և Հայաստանից և այստեղ, մենք մանրամասն քննարկենք դրանք, ուղիղ կապը ձեր հետ կա, դուք կարող եք ցանկացած ժամանակ ձեր մեկնաբանությունները, ձեր հարցերը թողել մեր տեսայերիզի տակ, մենք անպայման դրանց կանրադառնանք, այսօր այսքանը, շնորհակալություն, առայժմ կհանդիպենք հաջորդ անգամ։